Այսօր Armenia TV են լուրեր հայերեն լեզվով, լուրեր անգլերեն լեզվով, հարցազրույց Հենրիետ Անդրիասյանի հետ, հադուկ տեսանույթ Ավստրալիո-Հայ Թադի հանցախումբի 2013 թվականի ճաշկերույթ, բաժինը Համասկայնի Հագոբ Բարոնյան թադերախումբի վերջին թադաստանը թադերկուտենն։ Today on Armenia TV, the news in Armenian, the news in English, one-on-one with Hanriet Andriasian, special report on the 2013 ANC Australia banquet, play the Judgment Day part 2. Հարեպ սիրելի հանդիսատեսներ, ժամը եկած է լսելու հայկական լուրերը։ Հայկական բանակը գրգին կգասեցնե թշնամիի թափանցման փորձը։ Դավուշի մարզի մեջ մեհրապի ուղությամբ ադրբեջանական գոմը գադարած է ներթափանցման փորձ, որ գանխարկելված է հայ թիրքաբահներուն գոմը։ Օգտվելով մեհրապի գոմերը իջած մշուշեն, թշնամին փորձած է ջեղկել հայ սահմանաբահներու պաշտպանական շղթան, ներթափանցել հայկական սահմանաբահներուն գոմը և շրջափակել հայ զինվորները, բայց հայ սահմանաբահները շուտով նկատած են ադրբեջանական փորձը և համապատասխան քայլերու ձեռնարկած։ Ըստ պաշտպանության նախարարության, Մամլո խոսնակին հայկական գողմեն զոհեր ու վիրավորներ չգան, իսկ հագարագորդին գողմե գորուսներուն մասին դվյալներ չունին, կանի որ հագարագորդը միջատեպի բայրը զող գան վիրավոր չէ ծկած։ Թուրքիոյի եղեցիներու վերաթարցին մասին պանացևը վավերացվեցավ։ Ամերիկայի հայ թադի հանցնախումբը կդեղեկացնե թե միացյալ նահանգներու ներկայացուցիչներու դան արդակին հարաբերություններու հանցնախումբի ադենաբեդ Էդ Ռոյսի նախաձեռնությամբ քննարկված է և քվեարկության տրված Թուրքիո մեջ գրոնական ազատություններուն առնչվող երկուսակցական բանաձևը վավերացված է հանցնախումբի գոմե։ Հակառակ զայն ցախողության մատնելու թրքական չանքերուն։ Բանաձևին նպատակն է երաշխավորել Թուրքիա գտնվող քրիստոնյական մշակութային ժառանգության պաշտպանությունը և հազարավոր քրիստոնյական եկեղեցիներու և եկեղեցական քույքի վերաթարցը։ Եվրոպայի մեջ 2014 հոկտեմբերը Արցախի ամիս, Եվրոպայի հայ թադի հանցնախումբը հոկտեմբեր 2014-ը կհայտարարե Արցախի ամիս, Բելգիկայի, Հոլանդայի, Ֆրանսայի և Գերմանիո հայ թադի հանցնախումբներուն, ինչպես նաև Արցախի ներկայացուցիչ հետ կորձակցելով իրականացնելու համար դարբեր ձեռնարկներ և ցուցադրություններ։ Հայաստանեն, Արցախեն և այլ վայրերե արվեստագետներու մտավորականներու ներկայությամբ ամբողջ հոկտեմբեր ամսվան ընթացքին տեղի պիտի ունենան քիրքի ներկայացումներ, նկարչական և այլ ստեղծագործական ցուցադրություններ, ֆիլմի ներկայացումներ։ Ղարաբաղյան զինաթաթարի 20-ամյակին առիթով Եվրոպայի հայ թադի հանցնախումբը շրջանային հանցնախումբներուն հետ միջազգային հանրության և քաղաքական շրջանակներուն ուշադրությանը գուզե հանձնել, որ Արցախի Հանրապետությունը այսօր գայացած ու ստեղծագործող պետություն մնե, որուն հետ բարդին հաշվի նստիլ Լեռնային Ղարաբաղի հագամարտության լուծումներ առաջարկող գոմերը։ Ստրասբուրգի մեջ Ալիևի թեմ ցույց։ Ստրասբուրգի մեջ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նստաշրջանի ընթացքին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև ելույթ ունեցավ։ Անոր ելույթը
փողոքի արդահայտություններով ընդհատված է, երբ խումբ մազերի քաղաքական փախստականներ մութ գործած են դահլիճեն ներս եւ փողոքած Ադրբեջանի մեջ քաղաքական փանդարգյալներուն եւ խոսքի ազատության գաշկանդումներուն թեմ։ Ըստ սովորության Ալիև թադաբարդեց Հայաստանը եւ Արցախի մասին անդրադառնալով ազերի կանխարգված փողեր նշեց։ Սեզի Հեդեր Ազնիվ Ինգլիզյան, Armenia TV-ն, շնորհակալություն։ Խնդրում եմ եկ ինձ մոտ, սիրտը իմ քո սիրուց, ոլորված է ու թաղցով, տարավոտ, տարավոտ, երկն իմ սեր է ու աղոտք, դե արին դու ինձ մոտ, արցունքներն են իմ աղոտ, լուր թափում շուրդերից, ու կանչում արևի մոտ, այս երկար սպասումից իմ հոգին է քեզ կարոտ, իմ փոքրիկ իմ անգին, դե կանչիր ինձ դու քեզ մոտ, ով ես դու արաբատ, դու տարեր քեզ անծանոտ, ես դառնում եմ աշխարհին, աղոթում ծառու ծաղկին, ես բացում եմ սիրտը իմ, որ տեսնեմ քեզ իմ կողքին, պատմության մեջ այս փոքրիկ, ով է մեղավոր, սելն է, որ դարձել է իմ հոգին երկու արան, տես այրվում է իմ հոգին, քո սիրակի սաճամին, ես ուզում եմ ողջունել ազևի կաթիլներին, վրության մեջ այս փոքրիկ, ով է մեղավոր, ես եմ դու ես ողջ աշխարհն է, բայց մեր սերն է կարևոր, մեկ ամբուր իմ գրկում ես քեզ տամ կարմիր արել, արթնացի որ սիրուն իմ տան բարև, դու իմ սերի հոգի, ես սպասում եմ քեզ ինձ մոտ, ով ես դու արաբատ, դու տարեր քեզ ածանոտ, ես դառնում եմ աշխարհին, աղոթում ծառու ծաղկին, ես բացում եմ սիրտը իմ, որ տեսնեմ քեզ իմ կողքին, պատմության մեջ այս փոքրիկ, ով է մեղավոր, սերն է, որ դարձել է իմ հոգին երկու արար, տես այրվում է իմ հոգին, քո սիրակի սաճամին, ես ուզում եմ ողջունել անձրևի կաթիլներին, վրության մեջ այս փոքրիկ, աշխարհն է, բայց մեր սերն է կարևոր, ես դառնում եմ աշխարհին, աղոթում ծառու ծաղկին, ես բացում եմ սիրտը իմ, որ տեսնեմ քեզ իմ կողքին, պատմության մեջ այս փոքրիկ, ով է մեղավոր, ես եմ դու ես ողջ աշխարհն է, բայց մեր սերն է կարևոր.
ձեզ, հարգելի հերոստատի դողներ։ Armenia հերադեսիլի հարցազրույցներու հայդակրով այսօր մեզ հետ է Համասկային Սիդնի բարի անսամբլի վարիչ մամնի երկար տարիներու անդամ դիգին Հանրիետ Անդրիասյան։ Բարի եկացեք դիգին Անդրիասյան։ Բարի տեսանք, շնորհակալություն։ Ինչպես եք։ Շատ լավ, շատ նախ շնորհակալ ենք այս առիթի համար, թույլ տվեք Համասկային Սիդնի բարի անսամբլի վարիչ մամնի անունով մեր խորին շնորհակալությունները հայտնենք Armenia Media Inc այս հաջելի առիթի համար եւ նաեւ շնորհավորենք ձեր նորակազմը, վարչակազմին, ձեր ընդհանուր գործունեությունը եւ նորանոր նվաճումներ ենք ցանկանում ձեզ։ Ինչպես նաեւ ձեր մորեն ողջունենք Armenia Media-ի հերատեսիլի ուղդիրներին եւ շնորհակալ ենք նաեւ ձեր ժամից մեզ հետ լինելու համար մյուս քանի վարկյանները։ Շնորհակալություն, Լին Անդրիասյան։ Ուրեմն, ուզեինք նախ լսել ձեզ մեր Համասկային Սիդնի բարի անսամբլի ներկա իրավիճակի մասին։ Օրինակի համար, քանի անդամներ ունի խումբը, անսամբլը, քանի խումբերու բաժնված են անոնք, որ դարիքի բանողներ են։ Անշուշտ, մեծ սիրով։ Համասկային Սիդնի բարի անսամբլը ընդհանրապես կտոնի իր 14-ամյակը այս տարի, 14 շարունակ տարիների աշխատանքը եւ ունեցած է առաջին իսկ օրից իր կյանքի կոչման մեծ գործունեություն, ինչպես բոլոր տեղյակ են եւ փակ դրոց մեծ հաջողություններ։ Ներկայիս խումբը բաղկացած է 210 պարողներից, շուրջ 15 տարբեր խումբեր են, բոլորը բաժանված տարիքի համեմատ, սկսյալ 4 տարեկանից մինչև համարյա 25 տարեկան։ Բարի վայրերը ընդհանրապես Willoughby, Ryde եւ Fairfield շրջաններում է, իսկ տարիքի այսպես ավելի մանրամաս խումբերի մանրամասի համար կարաճարկեմ, որ ունկնդիրները հետևեն մեր արձանագրած կայքեջին www.asdc.com.au եւ բոլոր մանրամաս հենտեղաշտ է պատրաստ է արձանագրված է։ Ընդհանուր առմամբ պարախումբի փորձերը, վայրերը, ընդհանուր հարաբերություն, փոխ հարաբերություն ավելի շուտ ուսուցիչների, պարողների միջև, եւ թե պարողները մեկը մյուսի շատ ջերմիկ եւ հարազատ մտողորդում է, եւ մենք շատ բախտավոր ենք եւ շատ հպարտ ենք այս վերաբերյալ, եւ արդեն դա ինքն Համասկային Սիդնի բարի անսամբլի գլխավոր բնապանն է, որպեսզի ունենանք այս ջերմիկ եւ հարազատ շրջանը, այս վիճակով առաջ տանենք հայ մշակույթը, հայ պարարվեստը մեր երիտասարդների համար, այդքանով։ Իսկ գուզեմ նաև ծանոթացնել այս առիթով մեր պարուսույցներին, շատ փորձառու և արհեստավար մեր պարուսույցները, Անիցա Խերլոփյան, որը ընդհանրապես կաշխատի երեցների խումբերի հետ, Անգինե Կարապետյան, ինչպես Անգինել էլ նաև երեցների և թե պարմանուհիների խումբերը տարավարում, ունենք Գիգո Կիրակոսյանը, Գիգոն անցյալ վերջի 2 տարիները մեզ հետ եղած է եւ մեզ մոտ եկավ միջին արևելքի Լիբանանից։ Գիգոն էլ նաեւ զբաղվում է մեր երեցների խումբերով, հատկապես տղաների հետ, եւ շատ հաջող իրավիճակ է։ Անահիտ Գրիգո եւ Կոլետ Մարտիրոսյանն էլ մեր փոքրերով են զբաղվում, հատ ընդհանրապես մեր պարուսուստենցի 10-ը։ Ունիք պարուսույցներ, որոնք նախկին բալողներ են և այսօր իրենք են պարուսույցներ։ Այո, որոնց մեր գնակիշ են, որոնց գնակիշ են։ Իրավես, Անիցան արդեն, Անիցա Խերլոփյանը այդ հաճանից է տարիներ գլխավոր պարող լինելուց հետո Համասկային Սիդնի բարի անսամբլի հետ, սկսեց պարուսությունը և գնալով շատ բարձ մակարդակի դեր տարավ ինքը։ Քիչ հետո ես բացատրեմ իրեն գործունեությունը մեր արտասահման ճամփորդությունների ընթացքին եւ այլն։
Որքան սերբի դիունենա մեկը բարի հանդեպ, որ թե նախ բարող էլա ետ կե ինքը բարուսույցը լա, գարձեմ այդ լավ երևույթ է, որքան այդպիսի բարուսույցներ ունենա խումպը, այդկան լավ գլա ես կգարձեմ իր բարողները։ Իսկ դին Անդրեասյան, ներկայիս բարի փորձերը ուր դեղի ունենա և որ ժամերում, որ օրերում, գիտեմ, որ քանի մը վայրերում մեջ կունենաք ձեր փորձերը, որոնք են այդ վայրերը և որ ժամերում։ Այո, ընդհանրապես, ինչպես ասեցին, Willoughby Ride և Fairfield շրջաններում է տեղի ունենում, իսկ շաբաթվա մեջ անշուշտ, և բայց խնդրեմ, որ ավելի մանրամասի համարում կնդիրները անպայման դիմեն մեր կայքեջին www.asdc.com.au և մանրամասը հետևեն, ժամերը, տարիքները և այլն։ Ամենը շատ դասավորված ձևի արձանագրված այլ։ Իսկ որոնք են համասկայինի սիտնի բարի անսամբլի ամիջական ձրակերները, ձրակերներ, որոնց վրա արդեն ներկայիս կաշխատի խումբը։ Այո, գլխավոր համույթ է մեզ մոտենում, մեծը պարտությամբ հուլիս 20-ին Կիրակի օրով, սկսյալ երեկոյան ժամը 6-ին, Chatswood-ի կոնկուրսի գեղեցիկ սրահի մեջ, ունեն մեկ հատ շատ յուրահատուկ համերգ, հրավիրած ենք շուրջ 200 օտար state և council պետական պատասխանատուններ, պետական մարդիկ, ինչպես նաև կրթական կազմակերպությունների պատասխանատուններ, ինչպես նաև օտար մշակույթների ներկայացուցիչներ, ընդհանրապես կարող անձեր օտար մեկեր, նրանց կողքին ինչպես նաև մեր գաղութի գլխավոր մեկեր, միութենական հյուրեր, դրա կողքին շատ քիչ արդեն 500 հոկանոց սրահ է, այդ ամեն հրաբերից հետո մի որոշ չապով են տոմսեր ենք վաճառում, որ մանրամասին կհասնեն և բացատրեն հետաքրքրողների համար, ովքերի դիմեն։ Ընդհանուր առմամբ այս յուրահատուկ է այս համույթը, որովհետև նվիրած ենք հայրենիքին և կոչած ենք Հայաստանը Նոյան տապանից հետո, Armenia Beyond Noah's Land, և բուն գաղափարն է արդեն հայ երկն ու պարը և հայ մշակույթը ծանոթացնելու օտարներին։ Եվ այս ընթացքին պարի բաժինը պիտի փայլեցնե մեր երեցների խումբը միայն, 30-ից ավել երեց պարողներ ունենք, և այս ընդհանրապես նույն խումբն է, որ մեծ հաջողությամբ անցյալ տարի սեպտեմբերին մեզ հետ Լոս Անջելես եկան, և ընդեղում մեծ համույթ տեղի ունեցավ, նույն խումբն է, որոշ անդամները, դերևս նույն անդամներն են, որ 2008-ին մեզ հետ Հայաստան եկան, և Երևանում մեծ համերգ տեղի ունեցավ, դրանց մանրամասը շուտով կանրադառնամ։ Ուրեմն մեծ պատրաստություն է տեսած պարի տեսակետից, քանի որ սրանք շատ պատրաստված և արդեն տաղանդավոր և նաև պատրաստված մեր Անիթայի, Անգինեի և Գիգոյի ջանքերի միջոցով։ Իսկ երկի և երաժշտության բաժինը, հայ երկի և երաժշտության բաժինը կատարվելու է գաղութիս ամենաբարձրագույն արվեստագետների միջոցով, նրա կողքին նաև ունենք DVD-ներ, հատուկ պատրաստած հայրենիքից DVD-ներ, մի խոսքով շատ նորություն և յուրահատուկ իրավիճակ է, և հպարտությամբ կարող եմ ասել, որ այս ձեր մի բան մեր գաղութի մեջ տեղի չի ունեցած, թե որակի տեսակետից, բայց նույն ժամանակ որակը մեզ ծանոթ է, նույն ժամանակ օտարներին այս բանը ծանոթացնելու համար երբեք տեղի չի ունեցած, և շատ ուրախ ենք, որ հաջողեցրել ենք այս ելույթը, այս համույթը, և անհամբեր սպասում ենք օրը հասնելու։ Ուրեմն հետաքրքրվողների համար խնդրեմ դիմել մեր վարիչ կազմի անդամուհի տիկին Նորա Հեքիմյանին տոմսերի համար, հեռախոսահամարն է 0425 330803,
կամ ընդհանրապես մեզ հետ կարող եք կապվել նորեն մեր կայքեջի մեջ, մեր բոլորի հեռախոսահամարները եւ մեր email address-ը կա admin@asdc.com.au եւ այդ ձեւով մենք ձեզ կօգնենք տոմսերի վերաբերյալ, նույն ժամանակ թե concourse եւ թե ticket-ը ուղղակի տոմսերը վաճառում են, կարող եք ուղղակի նրանց հետ դիմել։ Արայիշմես բավական տոմսեր վաճառված են։ Այո, քանի որ ահագին մասը հրավեր են, ինչպես ասեցի, արդեն 500 ռոկանոց դահլիճ է, ահագին մասը հրավեր է, մի փոքր մաս է մեզ մնում վաճառելու տոմսերի։ Հիսով ենք, որ անոնք կալ դվաճառվին։ Այո, արդեն ահագին ծախված է, բայց դե կարծում եմ մի որոշ չապով կմնա վերջի շապատվա ունկնդիրները, որ կդիտեն և կհետաքրքրվեն։ Ինչպիսի ձրակիրներ ունի համասկային Սիդնի բարի անսամբլը իր գործուղի մեջ աբակայի համար։ Անշուշտ այս համույթի ծանց մեկ էլ ևս համույթ կունենանք նոյեմբեր 2-ին, դա մեր արդեն տարրական համույթն է, որի ընթացքում թե փոքրերը և թե մեծերը և թե երեցները մաս կունենան։ Այդ արդեն սեպտեմբեր, սկսյալ սեպտեմբեր, շուրջ սեպտեմբերից կսկսենք տոմսերի վաճառումը, այդքանով, երկու ընդհանուր մեծ համույթներով այս տարվա աշխատանքը կբոլորենք։ Իսկ Դինա Անդրեասյան, եթե քիչ մը զրուցենք դժվարությունների մասին, ես վստահ եմ, որ ովևէ մեկ խումբ, ովևէ մեկ կազմակերպություն դժվարություններով եւ նվաճումներով առաջ կգտնվի ընդհանրապես, սակայն ընդհանրապես դժվարությունները ավելի են, մանավանդ երբ նման գամավոր աշխատանք կդարվի, արդյոք ինչպիսի դժվարություններով առաջ կգանգնած է ներկայիս համասկային Սիդնի բարի անսամբլը, արդյոք հոնբարողներու թիվը աջ կարցանակրի կամ ինչ է ընդհանուր երևույթը։ Դժվարությունների պարագային Դիկին Սևակյան, ես կուզեմ, որ մեր հաջողություններից խոսեմ։ Արդեն 14 տարվա այս մակարդակի կազմակերպությունը 14 տարի մեծ աշխատանք առաջ տարած եւ արցանակրած մի կազմակերպություն, դա նշանակում է, որ համայնքի հետաքրքրությունն ունենք, համայնքի հետևականությունն ունենք եւ բավական գոհ ենք եղած պարողների աճման թիվից, արդեն ընդգրկած ենք 200-ից ավել պարողներ եւ ամեն տարի, այո, որոշ չափով պարողները փակում են, նույն ժամանակ որոշ չափով ավելանում են, բայց շատ հպարտ ենք, որ այդքան լեցուն փոքրերի խումբերի կողքին ունենք 30-ից ավել երեցներ։ Շատ շատ ուրախալի է, շատ հաճելի է, երբ ակումբ ներս են գալիս եւ բարի փորձ է տեղի ունենում, հայ մշակութային կենտրոնը ներս են գալիս եւ երբ աղջիկ տղաներ միասին մեր երեցների խումբը կամ թե փոքրերի խումբը բարի փորձ են անում, արդեն մեր սրահը մոտավորապես փոքր է թվում մեզ։ Ուրեմն ես այդ դժվարությունները իրապես հաջողությունի եմ ենթարկում եւ հաջողություն եմ տեսնում։ Այո, գործի ընթացքին որոշ դժվարություններ, որոշ նեղություններ կա, բայց 14 տարից հետո սովորել ենք, վարժվել ենք, մարզվել ենք, որ դրանք ճանապարհ գծել եւ գործ առաջ տանել։ Նույն ժամանակ ժողովուրդը, երբ աշխատանք կտեսնեն, սիրում են եւ օգնում են եւ մոտենում են եւ երեխերքին մեզ մոտ են բերում, քանի որ փաստոր են տեսած են, որ մտնոլորտը ջերմ, հարազատ, մաքուր մտնոլորտ է եւ մեկը մյուսի հետ մեր երեխաները, մեր երիտասարդները կշփվեն, կպարեն, հաճույք կտանեն, նույն ժամանակ մեր հայ երիտասարդները այս բոլոր ուրախությունը, հրճվանքը եւ արհեստը իրենց մեջ ունենալով, այս մշակույթը իրենց մեջ ունենալով, պիտի լինեն ապագայի ավելի ուժեղ, ավելի ինքնավստահ եւ ավելի ուրախ մարդիկ իրենց կյանքի մեջ, եւ ժողովուրդը այս բոլորը գնահատում են։ Մեր գործի մեջ շատ իրապես ծանր աշխատանք է եղած, բայց քանի որ հաջողքով ենք անում, հաջողել ենք, որ տարիների վեր այս
այս ընթացքը առաջ տանել եւ եւ շատ ուրախ ենք, շատ գոհ ենք ընդհանրապես։ Մյուս կողմից երաշխավորները արդյունք տեսնելով մեծ հպարտություն է, որ մեզ կօգնեն եւ կաջակցեն եւ մեր կողքին, մեր թիկունքին կմնան եւ ճիշտ լրիվ աշխատանքը այնպես է թվում, որ Աստված օգնում է մեզ հետ միասին եւ աս առաջ են տանում։ Չմոռանանք, որ այս աշխատանքը գլխավորությամբ է մեր շատ սիրելի, մեր շատ հարազատ ընկեր Հարմիկ Հակոբյանի։ Հարմիկը շատ փորձառու եւ կարող անց է տարիներվա փորձառու անց է եւ արդեն մենք էլ իրեն կողին տարիներ ի վեր աշխատելից իրապես վարժվել ենք, մարզվել ենք, ժողովրդին ծանոթվել ենք, ժողովուրդը մեզ են մոտքից ծանոթվել եւ այս շատ հաջող է առաջ գնում։ Մյուս հաջողություն, որ պետք է անպայման շեշտեմ, մեր երիտասարդները, երեցների խումբը, թե սրտանց եւ սրտակ ձևի գալիս եւ պարում են եւ այս հայ պարարվեստը վայելում են, թե արդեն 1-2 տարի է, որ մեզ թիկունք են եղել եւ մեր կազմակերպչական գործերի մեջ մեզ օգնում են եւ իրենց այս modern technical ուժերով ինչեր որ չեն անում, ես ես ամենը հաջողություն եմ տեսնում իրապես։ Տիգին Անդրիասյան, լավ է, որ խոսեցանք այդ հաջողություններու մասին, որ դեսած եք բարախումբի անդամներուն մեջ եւ դասատներուն մեջ, ինչպես հայ բարարվեստը կնահատելով եւ սիրելով գուկան ներգայանան եւ իրենց բաժինը կբերեն այս մեծ հաջողության մեջ։ Ագահ անոնցում է, ինչպիսի հաջողություններ արձանագրած է բարախումբը անցնող դարիներուն եւ որն է անոնցում է ամենահատկանշականը, ծրագիրներ, այսինքն որոնք իրականացուցած եք։ Ընդհանրապես պարախումբը սկսյալ 2001-ից, որ առաջին համույթը տեղի է ունեցել 2001-ին, իսկ աշխատանքը ինքը անշուշտ 2000-ից սկսյալ, բոլոր համույթները տեղի են ունեցել նախ Սիդնի ամենաբարձրագույն, ամենալավագույն բեմերի վրա։ Մեր երիտասարդներն առիթն են ունեցել, որ ճող դահլիճներում դուրս գան, հարյուրավոր ժողովրդի դիմաց, շատ ճող ձև, լավ դասավորումով։ Նրանց կողքին անգամներ ունեցած ենք երգի և պարի անսամբլ, անգամներ ունեցած ենք մայր հայրենիքից հրավիրված արվեստագետներ, երգիչներ, երաժիշներ, խմբով երաժիշներ, բոլոր կատարած ենք մեր տասնամյակը մեծ շուկով արդեն Star City Lyrics-ի գեղեցիկ դահլիճի մեջ, շուրջ 1600 հոգի ժողովրդով, եթե չեմ սխալվում։ Եվ նրանից անց 2008-ին կներեք տասնամյակը, 2010-ին տեղի ունեցավ, իսկ 2008-ին հաջողեցինք պարախումբի 3 խումբին անշուշտ Հայաստան տանել եւ Երևանի օպերայի գլխավոր դահլիճի մեջ 2 ժամով միայն մեզնով բարի ելույթ տեղի ունենա եւ 1000 հոգի հանդիսատեսի առջեւ մշակույթի նախարարուհի Տիգին Հասմիկ Պողոսյանի ներկայությամբ, տարբեր պարախումբների ներկայացուցիչներ եւ մինչեւ անգամ հանգուցյալ Վանուշ Խանամիրյանը, բարի պետականի ժամանակին գլխավոր անձը, նրա ներկայությամբ եւ նրա բարձր գնահատությամբ մեր ելույթը նայեցին, վայելեցին, եւ թե մենք վայելեցինք, թե երիտասարդներ կային, որ բնավ Հայաստան չէին գնացել մինչեւ օրս, եւ այդ առիթով լավ է լավ, եւ թե Երևանում 2 ժամ մեզնով համույթ ունենալը այդ իրապես մեծ աշխատանք էր։ Նրանից անց անցյալ տարի, ինչպես քիչ առաջ հիշեցինք, նորեն երեսների խումբին մենք Լոս Անջելես տարինք եւ ուրեմն Զվարթնոց պարախումբի հետ միասին համույթ ունեցանք 1500 հոգանոց մի դահլիճում եւ բարձր գնահատանքի արժանացանք թե ժողովրդի կողմից եւ թե գլխավոր պարի պատասխանատուների, նրանցից մեկն էր Վարդան Գևորգյանը եւ անշուշտ Վարդան Աղաջանյանը։
ուրեմն դրանք իրապես մեծ հաջողություններ են եղած եւ պետք է հիշեմ, որ մեր պարախումքը թե Երևանում եւ հատկապես Լոս Անջելեսում այնպես մի երևույթ դարձավ, այնպես պարեց, որ արդեն տարիներվա փորձառու զվարթնոցի կողքին համեստորեն կամ հպարտորեն պետք է ասեմ շատ տարբերություն չկար այդ միջև եւ իրենք անգամ այդ հիշեցին եւ գնահատեցին։ Այս մեծ հաջողությունները եւ հպարտությամբ արձանագրած են, բայց դրա բուն ուժը նաեւ եղել է մեր ժողովուրդը, մեր ծնողները, մեր երիտասարդները, բարը պարվում է այդ ամեն փորձերից եւ փորձառու արհեստավար պարուսույցների կողքին այդ պարողն է, որ պարում է եւ հպարտ ենք տեսնելու, որ այդ զգացումը սրանք ներշնչում են եւ այդ մշակույթը ներշնչում են եւ այսպես մի երևույթներ է առաջ գալիս։ Եզրափակելով մեր հարցազրույցը Դիգին Անդրիասյան, ինչ պիտի լար Համասկայն Սիդնի բարի անսամբլի Վարիչ Մարմնի բատկամը ուղված մեր քաղուտին։ Նախ թույլ տվեք անվանեմ մեր Վարիչ Մարմնի անդամներին, ուրեմն ընկեր Հարմիկ Հակոբյանի կողքին, տարիներվա փորձառու և տքնաջան աշխատանք տանող Դիգին Մարալ Քոմչյանը, Դիգին Նորա Հեքիմյանը, Ձանամանուկյան, Ցոլին Բաբլանյան, Քարոլին Քյոսեյան եւ Քրիս Շահինյան ինձ հետ միասին աշխատում ենք։ Եվ մեր ընդհանուր պատկամը պիտի լինի մեր հայ ժողովրդին, մեր գաղութի ժողովրդին, որ քաջ զորակից լինեն պարախումբին, քաջ զորակից լինեն հայ մշակույթին եւ անպայման քաջալերեն, որ իրենց երիտասարդները մեր շուրջը մնան, եւ հուսամ, որ պետք է տարիներ ի վեր առաջ տանենք այս մեծ աշխատանքը, եւ արդեն իրենց երիտասարդների ուժով է, որ փոխհարաբերությամ եւ մեզ հետ մոտիկ գործունեությունից նրանք էլ կամաց-կամաց պիտ մարզվեն եւ ապագայում իրենք արդեն այս աշխատանքը առաջ տանեն։ Շնորհակալություն Դին Անդրիասյան ձեր ներկայության այսօր Արմենիա հերադիսիլի անձնագազմի կողմեն։ Սերդանց հաջողություն կմաղթենք Համասկայն Սիդնի բարի անսամբլին, ձեր Վարիչ Մարմնին, ծնողած անձնախումբերուն, բարուսույցերուն, բոլորին դարած աշխատանքին հաջողություն, մանավանդ ձեր այս շատ մոդիկ ծրագրին Armenia Beyond Noah's Land, այդ ծրագրին հույսով ենք, որ մեծ հաջողությամբ այդալ գավարդի, ձեր վարձ կգադար և ձեզ նորանոր հաջողություններ կմաղթենք, որ հայ սերունդը մատղաշ և երիտասարդ այսպես մոդիկ պահեք հայ բարարվեստին։ Շատ բարի եք, շնորհակալություն։ Հարգելի հերոստատիդողներ, Armenia Հերադիսիլի հարցազրույցներով հայտակրով ձեզ հետ էր Նորա Սևակյան։ Ներկայացնում է Մենք ծնվելու մեծացել ենք օտար կապերում, այստեղ Սևան մասիսում այր առաջ չենք տեսնում, Մենք ծնվելու մեծացել ենք օտար կապերում, այստեղ Սևան մասիսում այր առաջ չենք տեսնում, բայց մեծերից ժառանգել ենք կարոտան սահման, այդ կարոտով պիտի գնանք հասնենք Հայաստան։ Մենք ումեզ ոչ աշխարհը գիտի, հայ ենք մենք, մեր ճանապարհը։
վերացել ենք հրով ու սրով, ուղիղ մեկ դարթափարել ենք արար աշխարով, հայոց երկրից հերացել ենք հրով ու սրով, ուղիղ մեկ դարթափարել ենք արար աշխարով, հիմա կրկին կանաչել է տուն դարձի ճամփան, ժամն է արդեն, որ բոլորը ետ գան Հայաստան, հայ ենք մենք, ում ես ոչ աշխարը գիտի, հայ ենք մենք, to the news in English. Sydney. On Sunday the 29th of June 2014, the Hamazkaine Naidi dance group travelled to Armenia. They'll perform in the Arno Babajanyan Concert Hall on the 6th of July with an expected audience of 400. The Naidi dance group will also be gracing the stage of the Im Hayastan Festival, which is hosted by the Armenian Ministry of Diaspora every 2 years. This event involves Armenian choirs, theatric groups and dance ensembles from around the world coming together for 10 days and performing in the Yerevan Opera and Ballet Theatre, as well as various venues throughout Armenia. The dance group will also perform during the opening ceremony on the 1st of July, as well as at a village festival called Kuri Dadik at Oshagan Village on the 5th of July, and during the closing ceremony on the 10th of July. Sydney. Georgian opera singer Tamar Iveri will not be performing the lead role of Desdemona with Opera Australia in an upcoming production of Verdi's Otello. Her contract was terminated due to comments posted on her Facebook page comparing gays and lesbians to fecal matter. Instead, Armenian soprano Liana Harutyunyan will be fulfilling this role, making her debut with the company. Ms. Harutyunyan sang the lead of Desdemona recently at the Teatro di San Carlo in Naples, Italy, and is no stranger to replacing indisposed sopranos. Yerevan. Yerevan city officials unveiled a memorial statue dedicated to the tragic nuclear bombing of the Japanese city of Hiroshima at the end of World War II. Located at the Children's Park near the Yerevan Municipal Building, the statue commemorates the countless innocent people who lost their lives and endured the devastation that was inflicted by the nuclear attack from the US. The unveiling ceremony was attended by a delegation of Japanese officials, the Armenian president's assistant, Barujan Nersesyan addressed the Japanese guests, welcoming them to Armenia and emphasizing the importance of the Japanese-Armenian relations. Baku and Washington. Frustrated by what he calls a failure by the OSCE Minsk group to resolve the Nagorno-Karabakh conflict, Azerbaijani President Ilham Aliyev threatened war against Artsakh, while the Minsk group US co-chairman urged Aliyev and Armenia's president Serzh Sarkisyan to meet in Paris for Karabakh talks. Speaking after Azerbaijani army,
military exercises. Aliyev said that his country's patience is running out, and if the mediators do not resolve the conflict, he would have no other choice than to establish territorial sovereignty through force. Buenos Aires. The Armenian community of Argentina sent a letter to Pope Francis asking him for his intervention in the Syrian conflict, convinced that his word could bring peace to the conflict-ridden area of the Middle East and ensure the return of refugees to their homes. The letter warns about the sad and painful situation of Christian minorities in Syria and notes that the civilian population is living in a disturbed and critical state. From Armenia TV, Caroline Giroyan. Let me briefly salute the Armenian National Committee. I'll have more to say in a minute. But really, Greg and Vache and the team, from what I've seen, you do a fine job. If you remember, I was standing up here and we were discussing the new project that ANC was going to undertake in 2013, and that was the ANC Australia Professional Network. And I'm pleased to say that we did it. And we're seeing the fruits of that investment. The investment is bearing fruit. We saw that in our review today. We've seen it the last 4 years. There is a big difference having a voluntary, people putting their spare time after hours as opposed to having a full-time office, an executive director working day in, day out as part of their job. And I can tell you that there are a number of teachers at HSC Marketing that are using the materials, the resources, the activities on the ANC's website, Armenian Genocide Education, .com.au. I am Christian Mishan, so you must not know that fellow. I have been scared and assassin. You make a Christian Mish, Habakesan, they took that same year as Shalam. It feels that it was only yesterday that we had all gathered where we outlined some grand plans for 2013. And what a truly grand and remarkable 2013 it has been. Habakkuk Yerbov, Vorkanan Vortushvar, Vorkanan Voryergar, Bidi Baikari, Ubidi Haftaharen, Bidi Haftaharen, Vasan Hayastani, Bidi Haftaharen, Vasan Arzahi, Bidi Haftaharen, Vasan. It goes back to May this year when the New South Wales Parliament passed a motion recognising the Armenian genocide carried out by the Ottoman Turk regime, in which an estimated 1.5 million people died. It was very interesting that over 500,000 Australians within 7 minutes would have been educated on how hollow Turkish denialism is. For Armenia's future, wherever a tree grows, there grows hope. Whoever plants believes in tomorrow. And in honour of each and every one of our dear friends, a tree has been planted in Armenia by the Armenian National Committee of Australia to recognise your steadfast support of the Armenian nation and its people to help fulfil the promise of Armenia. Thank you.
Ինչ է դու բարեկա։ Բարեկա։ Բարեկա, ինչպես
Yes, he's a bit super
better. Baron Hagop again. Ah! Ah! See you.
Armenia Media ընկերակցության անունով գուզենք շնորհակալություն հայտնել մեր բոլոր երաշխավորներուն։